Որքան տականում է եղանակը, այնքան գունագեղ են դառնում երիտասարդների զգեստապահարանները։ Ինչ է հարկավոր հագնել այս ամռանը։ Արդյոք կարարես թե կուրոնեն հետևել նորաձևությանը։ Եվ վերջապես, արդյոք գրագետ են հագնվում մեր օրյա երիտասարդներն ու պատանիները։ Այս ամենը փորձել է պարզել պատանի գրագրող Զեմֆիրա Խաչատրյանը։ Հագուստը մարդու մարմնի արհեստական ծածկոցն է։ Բուրժուական որոշ գիտնականներ հագուստի առաջացման պատճառներից են համարում ամոթի զգացումը, կրոնական, մոգական պատկերացումները և այլն։ Հագուստը, ինչպես նաև հագնվելու ոճը, շատ բան կարող են պատմել անհատի մասին։ Հաճելի է, երբ մեր օրյա երիտասարդությունը գորշ ու մռայլ հագուստներից աստիճանաբար անցում է կատարում դեպի վառ ու պայծառ գույնային համադրությամբ հագուստների։ Առավել ևս, երբ ամռան ամիսներին գույնային պայծառ համադրությունները աչք են շոյում։ Հագուստի գույնային համադրությունը կարող է ընդգծել մարդու անհատականություն, սակայն ըստ հոգեբանական վերլուծության հագուստի գույները հաճախ կարող են շփոթմունք առաջացնել։ Օրինակ, սև գույնը հասարակության մեջ ավելի շատ խորհրդանշում է տխրություն, սակայն կարող է հաճախակի սև գույնի հագուստներ կրող անհատականությունն այդ գույնի մեջ իրեն շատ լավ զգալ, մինչդեռ մարդիկ նրա մասին մռայլ կարծիք ձևավորեն։ Ավելի շատ գունայինի մեջ ճաշակի խնդիրն է, քան հոգեվիճակը, կասեի, որովհետև ելնում են այնպիսի դեպքեր, երբ որ անհատը ունի ինչ-որ հոգեբանական դժվարություն, բայց շատ պայծառ գույների մեջ է ինքը ու կարա եւ լինի հակառակը։ Դրա համար ընդհանրացնել մենք չենք կարող տարբեր մեթոդիկաներով, այլ երբ որ արտ-թերապևտիկ մեթոդիկային օգտագործում, այստեղ գունայինը շատ կարևորում ենք, թե նայած ինչ գույներով ինքը վերարտադրում իր հոգեբանական վիճակը, այդ դեպքում մենք կարող ենք շեշտը դնել գունայինի վրա։ Իսկ ինչ վերաբերվում է հագուստին, կարող են լինել, այո, երիտասարդներ, որոնց գունայինը համապատասխան իր ներաշխարհին, այսինքն հոգեբանական վիճակին, կարող են լինել դեպքեր, որ ընդհանրապես չհամընկնի իր հոգեբանական վիճակի հետ, դրա համար ընդհանուր ասել չենք կարող։ 2009 թվականին առանց պայծառ գույների ու աչք զառնող անսովոր աքսեսուարների հագուստն ասես թերի լինի։ 2009 թվականի ամռանը նույնպես նորաձև են խոշոր ականջողերը, ապարանջանները, զանազան գլխարկները, կոպիտ կաշվե պայուսակները, գոտիները, որոնք ամբողջացնում են ինքնատիպ կերպարը։ Ոչ, ընտրելուց մարդ պետք է ինքը իրեն լավ ճանաչի, ինքն իրեն իմանա, որպեսզի իմանա իրեն ինչն է բնորոշ, սպորտայինը, դասականը, թե ինչ-որ ֆանտաստիկ ձևեր։ Ամառային նորաձևության մեջ իշխում են արևային գույները, դրանք են վարդագույնը, դեղինի երանգները, կանաչի երանգները, մանուշակագույնը, սպիտակն է գեր իշխում։ Ընդգրկող ուրվագիծը դեռևս մնում է նորաձևության մեջ։ Մենք հանդիպում ենք կարովի թևերի, հանդիպում ենք ֆանարիկ թևերի ուրած վերևի մասը։ Այս թևերը մենք կրել ենք նաև 70-ական թվականներին, բայց մեր օրերում այդ թևերը արդեն չափերով փոքրացել են, կարճացել են, 70-ականը միշտ ավելի երկար են հագնում, հիմա կարճացել են։ Հետո, ուրեմն այսօր նորաձև է նաև ամպիր գիծը, որը բավական գեղեցիկ ու կանացիկ, որ ասում եք անմիջապես կրծքի տակով, բավական գեղեցիկ է, դա աղջիկներին բավական սազում է։ Պատանեկության տարիքում անչափ կարևոր է ճաշակի ձևավորում, անխոս, հենց այս տարիքում է, որ պատանիներն ու աղջիկները հաճախակի ունենում են խորհրդատուի կարիք, ճիշտ ու ինքնատիպ ոճ ընտրելու համար։ Որքանով են հետևում մեր հասակակիցները նորաձևությանը, արդյոք հագնում են այն, ինչ համապատասխանում է իրենց կազմվածքին, թե գերի են գնում նորաձևությանը, անտեսելով շատ կարևոր տարեր։ Հագնում եմ այն, ինչ հարմար է, հարմար եմ զգում, եվ սպորտային ավելի շատ, իմ կարծիքով շատ հաճելի համադրությամբ են հագնում։ Ավելի շատ դասական, բայց հիմնականում ինչ ասում եմ, ինչ հարմար է։ Իսկ այսօրվա երիտասարդների հագուստը գնահատում եք։ Գնահատում եմ, բայց ոչ դրական հաստատ։ Ինչի՞։ Որովհետև անճաշակությունները շատ է ու հիմնականում շատ միանման մի օրինակ են հագնում։ Ես ինքս եմ ընտրում մի հագուստը ու կարևոր չի ինչ ոճում, ոնց, տարբերություն չկա, ամեն ոճեր հագնում ենք, կիսադասական, կիսա ժամանակակից։ Եթե նորաձևությունը իմ ոճի հետ համապատասխանում եմ, կոնկրետ ոճ չունեմ։ Բավականին, ասենք, երիտասարդներ կան, որ իրոք հաճելի է նայել, ինչպես են հագնվում համատեղում, թե կուս գույնայինը, թե կուս, ասենք, եսիմ, բայց մարդիկ է կան, որ իրոք անհամատեղելի են հագնվում։ Ճիշտն ասած, այդքան չէ, մի քիչ շատ են ազատ։
Արդեն սկսել եմ վառ գույներով հագնել, այդ ավելի լավ է։ Եթե չափի մեջ լինի, ամեն ինչ լավ կլինի։ Յուրաքանչյուր միջավայր պահանջում է իր համապատասխան ոճը։ Դժվար թե մարմնամարզիկը մարզումներին մասնակցի գործարարի հագուստով, կամ շուկայում գնումներ կատարելիս հարմար լինի երեկոյան զգեստը։ Մինչդեռ այսօր հաճախակի կարող ես ականատես լինել նրբագեղ, բարձր գունկներով ու տոնական ոճով հագնված կանաչ շուկայում գնումներ կատարելիս, կամ սպորտային ոճով հագնված երիտասարդների թատրոն հաճախելիս։ Մինչդեռ, երբ թերթում ես պատմության էջերը, ապա ակնհայտ երևում է, թե ինչպես է նախապատրաստվել հասարակությունը ներկայացումներ գնալիս։ Գրագետ չեն այդ բնագավառում մեր երիտասարդները։ Նրանք չգիտեն որտեղից օգտվեն։ Դե բնական է, իջնում են շուկա, գնում մայրիկը իրենց ինչ կառաջարկի ու դա հագնում են։ Եվ հաճախ եմ հանդիպում սպորտային հագնված տղաներ, սիրուն աղջկայի ճեմում են, ու բնական է, նրանք դուրս են եկել զրուցելու, մանգալու, բայց դա ներելի չէ։ Ես նեղանում եմ որտե՞ղ տղայից, այլ աղջկանից, նա չպատի դուրս գար հետը։ Եվ ինչևէ, հագնված ճոխ, հագնված գնում են շուկա։ Եթե նկատողությունը ո՞ն ասենք, մտերիմիտ կարող ես ասել, ինչ ես այդպես հագնել գնում ես շուկա։ Ինչ պիտի պատասխանի, ասում եմ, որտեղ հագնեմ, ես ուրիշ տեղ չունեմ գնալու։ Տեղ գնալուց նա պետք է հաշվի առնի, ինչպիսի միջոցառման է գնում, ովքեր են հրավիրվածում, հետ պետք է լինի, որ ինքը ոչ թե որպես կեղծ նոտա հանչի, այլ ինքը համահունչ լինի շրջապատի մեջ։ Ժամանակն է, որ մեր հասակակիցները մտածեն իրենց անհատականությունը ընդգծող ոճի մասին։ Պետք է կուրորեն հետևել նորաձևությանը ու դառնալ ներակերին։ Պարզապես հարկավոր է նորաձևությունից քաղել այն հնարավորինը, ինչը քեզ կդարձնի ինքնատիպ։ Եվ ամենակարևորը, սիրելի երիտասարդներ, եկեք տարբերակենք առօրյա հագուստը երեկոյանից, գործնականը սպորտայինից։ Եկեք հաճելի գույներով ու ինքնատիպ հագուստներով ձևավորենք մեր զգեստապահարանը։ Էլի ջամար առանց հանգստի, որտեղ են պատրաստում հանգստանալ վանաձորցի երիտասարդներն ու պատանիները։ Արդյոք բոլորն էլ ունեն համապատասխան ֆինանսական միջոցներ ամառային հանգիստը քաղաքից դուրս կազմակերպելու համար։ Գեղեցիկ է ամառն իր բազմերան գույների մեջ, հաճելի են ամառային տաք ու արևոտ օրերը, թեպետ նույնը չես կարող ասել ամառ 2009-ի մասին։ Անձրևոտ ու կարկտաբեր եղանակը շարունակվեց մեկ ամսից ավելի, ընդամենը 1-2 շաբաթ է, ինչ փոքր ինչ տաքացել է եղանակը, ջերմացնելով մեր անձրևոտ քաղաք Վանաձորի ազգաբնակչությանը։ Ինչևէ, ամռանը հարկավոր է հանգստանալ, տոթափել ամբողջ տարվա հոգնածությունը, նոր լիցքեր ստանալ։ Ավարտվեցին դպրոցական, ավարտական, ինչպես նաև բուհերի ընդունելության քննությունները։ Բավականին երկար ժամանակ լարվածության մեջ գտնվող շրջանավարտներին հարկավոր է հանգստանալ, վայելել ամռան ամեն մի օրը։ Ես ջավախքից եմ եկել այստեղ։ Սովորում եմ։ Սովորում եմ դասերից հետո գնում եմ, զբոսնում եմ քեսին։ Լճեր եմ, քաղաք, շատեր եմ։ Ես գյուղից եմ եկել ոսկեբարից, ստեղ եմ պատրաստում անցկացնել։ Իսկ ինչ եք անում։ Այգիներ եմ գնում, խանութներով մարդ գալիս տենց։ Ամառային հանգիստը մեզնից յուրաքանչյուրը կազմակերպում է յուրովի, սեփական գրպանին համապատասխան։ Ոմանք նախընտրում են հանգստանալ հանրապետությունից դուրս, լողափում։ Ոմանք հանրապետության ներսում, գյուղերում, հանգստյան տներում։ Երևան, իրիկունու է դուրս ենք գալիս մանգալում և այդպես։ Դեռ չենք որոշել, բայց երևի կգնանք Սևանալի ջան։ Ես երևի գյուղում։ Իսկ այնտեղ ինչ եք անում, դեռ չգիտեմ, բայց այնտեղ հանգստանում ենք ուղղակի առօրյա հոգսերից։ Այստեղ Վանաձորում։ Իսկ ինչով եք զբաղվում։ Գիշք եմ կարդում, գնում եմ թենիսի պարապմունքի, ծանց եմ կասում էլի օրերս։ Ոմանք էլ միջոցներ չունենալու պատճառով մնում են հայրենի քաղաքում։ Վանաձորում ամառային հանգիստ կազմակերպելու համար օգնության են գալիս այգիները, ուրակները, արհեստական լճի տարածքը, երբեմն էլ բացօթյա շրջարանները, իսկ երեխաների համար բակային խաղահրապարակներն ու ճամբարները։ Իսկ որքան կարող ես երեկոյան հանգիստն անցկացնել նույն այգում։ 1-2 օր և դրանից էլ ես ցանձրանում ու երանի ես տալիս այն ընկերոջդ, ով այդ պահին իր ամառային հանգիստն է վայելում հանրապետությունից դուրս, ծովի ափին, և հատկապես նրա համար ամառային հանգիստն անցկացնելը հիասքանչ միադարձություն է, իսկ քեզ համար անկատար մի երազանք։
Խաչվող գույներ սոցիալական հասարակական կազմակերպությունում 2008 թվականից գործող տիկնիկագործության խմբակի սաները իրենց մշակած հոգեբանական սցենարներով և պատրաստած տիկնիկներով փոքրիկ ներկայացումներ են բեմադրել Վանաձորի մի շարք հանրակրթական դպրոցներում։ Դպրոցներում կայացած հանդիպում քննարկումներից հետո յուրականչուր դասարան ավարտուն տեսքի է բերել սցենարը, տալով դրական լուծում։ Յուրականչուր սցենար ներկայացնում են դեռահասներին վերաբերվող մեկական հոգեբանական խնդիր։ Ավարտելով հոգեբանական սցենարներից առաջինը, Վանաձորի TV2 դպրոցի 7-րդ դասարանի աշակերտները Տասխեկ Արմին Եվեքիլյանի գլխավորությամբ հյուրընկալվեցին Խաչվող գույնի հասարակական կազմակերպությունում դիտելու ամբողջական սցենարը։ Այն միայնակ աղջնակի ու մանկաբույժ հոր մասին էր, ով ծանրաբեռնված աշխատանքի պատճառով չի կարողանում ժամանակ հատկացնել սեփական երեխայի համար, ինչի արդյունքում փոքրիկ աղջնակի մոտ առաջացել է եսասիություն, չայ նախանց իր հասակակիցների հանդեպ։ Մենք այնպես սցենար գրեցինք, որ աղջիկը արդեն իր ծնողների հասկանա, իր պապային հասկանա և հասկանա նրա գործը, որ նա հոգնած գալիս է, պետ չէ նրան ասել արի ինձ հեքիաթ պատմիր։ Քանի որ մենք Հասմիկի կերպարի մեջ շատ ուշ եկավ, մենք ցանկացանք Հասմիկին ավելի լավ կերպարի մեջ ընկրկենք, և դրա համար Հասմիկին այնպես արեցինք, որ Հասմիկը համաձայնի իր ծնողների հետ։ Սցենար գրել ենք, բոլով կազմակերպել ենք և գրել ենք, տեսանք առաջի անգամ և շատ մտքեր ծագեց, մենք ցանկացանք գրել այնպես, որ աղջիկը հասկանա, թե հայրիկը ինչու է ուշ գալիս տուն և ինչու է նա անդադ հոգնած լինում, մենք ուզեցանք այնպես անել, որ աղջիկը ենթարկվի ծնողներին։ Ներկայացումը դիտելուց հետո երեխաները փոքրիկ էքսկուրս կատարեցին Խաչվող ուղիներում, ծանոթացան կենտրոնում գործող դիզայնի, մակրամեի, տիկնիկագործության խմբակների աշխատանքներին, եղան հոգեբանի սենյակում, մոնտաժման սենյակում և նկարահանումների տաղավարում։ Ընդհանուր դուր եկավ խմբակները, շատը դիզայնի խմբակը, քանի որ շատ գեղեցիկ բաներ կային պատրաստած, շատը ինձ դուր եկավ դիզայները, և ես կուզեի մասնակցել այս խմբակին, տիկնիկագործությունը դուր եկավ, որ երեխաներն են պատրաստել, գեղեցիկ են պատրաստում։ Խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության թվով 11 պատանիներ ճիշտ է չեն հանգստացել լողակներում կամ բնության գրկում, սակայն դրան փոխարեն նրանց սպասվում էր ավելի հետաքրքիր և հաճելի իրադարձություններով հագեցած ամիս, որը կշարունակվի շուրջ 6 ամիս։ Կազմակերպությունում ձևավորվել է մենթորինգի կամ մասնագիտական կողմնորոշման խումբ։ Վերոնշյալ 11 պատանիները 6 ամիս շարունակ կհամագործակցեն այն մասնագետների հետ, որոնց մասնագիտությունը հետաքրքրում է իրենց։ Մենթորինգը կարելի է բնութագրել որպես երկարատև նպատակին հասնելու աջակցություն։ Մենթորինգը դա ուսուցման փոխադարձ կապ է, որով մարդիկ փոխադարձ օգնում են միմյանց մասնագիտական և անձնական զարգացման գործում։ Մոդելավորում են դերերը, համատեղ օգտագործում են գիտելիքները և ապահովում են էմոցիոնալ մակարդակը։ Խաչվող ուղիներ հասարակական կազմակերպությունում ձևավորվել է մենթորինգի մասնագիտական կողմնորոշման խումբ։ Մենթորները, մասնագետները տարբեր բնագավառներից են՝ բժիշկներ, լրագրող, հեռուստաօպերատոր, հասարակական կազմակերպության ղեկավար, գիտաշխատող, դիզայներ, գրադարանավար և այլն։ Վերոնշյալ մասնագետները մենթորինգի խումբ հրավիրվել են համապատասխան տվյալ մասնագիտության մասին դեռահասների հետաքրքրվածության։ Հուլիսին կայացավ մենթորինգի խմբի առաջին հանդիպումը։ Սկզբում մենթորները ծանոթացան Խաչվող ուղիների 6-ամյա գործունեությանը։ Համարով ներկայացվեցին 2009-2010 թվականների ընթացիկ ծրագրերը։ Նշվեց, որ Խաչվող ուղիների մոտ 2 տասնյակի հասնող ծրագրերի 90%-ը վերաբերում են դեռահասների հիմնախնդիրներին։ Ներկայիս իրականացվող ծրագրերը նույնպես այդպիսին են։ Հստակեցվեցին մենթորինգի խմբի հետագա անելիքները։ Մենթորներից յուրաքանչյուրը իր տեսակետը արտահայտեց նախաձեռնության վերաբերյալ։ Նրանց մեծամասնությունը այն կարծիքին է, որ մենթորինգի խմբի ստեղծումը եզակի նախաձեռնություն է Վանաձորում։ Կանզի նմանատիպ գործունեություն իրականացվել է մոտ 7-ից 8 տարի առաջ և ներկայումս չի շարունակվում։ Անելիքները հստակեցնելուց հետո մենթորներին սպասվում էր առաջին ծանոթությունը, իրենց մասնագիտությունը նախընտրող երեխաների հետ։ Քանի որ լինելու եմ Արփինեի մենթորը, մտածում եմ, որ կկարողանամ տարիների ընթացքում իմ ձեռք բերած գիտելիքները փորձը հաղորդել Արփինեին, կփորձեմ նրա համար ստեղծել այնպիսի մի ինֆորմացիոն դաշտ, որ կարողանա Արփինեն իր համար շատ օգտակար իզակացություններ անել և իր հետագա կյանքը հնարավորինս լավ ու օգտակար ձևով դասավորել։
այսինքն ես կփորձեմ լինել Արփինեի համար այնպիսի ավագընկեր, որ Արմենին չփոշմանի, որ հատկապես ես եղա իր մենթորը։ Շատ ուրախ գալիս ես ծրագիրը, սա բավականին արդյունավետ ծրագիր է, եւ կտենաք, որ մենք շատ-շատ մեծ բարձրունքներ կհասնենք։ Երեխային արդեն հետ ծանոթացել ենք, աշխատենք ինչ որ հնարավորություն է, իրանք օգնենք, ինչ հարցով կլինի, թե ֆինանսական, թե ինչպես, թե հոգեկան, ասենք ծանոթանում ենք երեխային։ Ես մտածում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, ես մտածում եմ, որ մեր մտերմությունը Անահիտի հետ անպայման ստացվելու է, և մտածում եմ, որ պետք է անպայման օգտակար լինեմ Անահիտին։ Հաճելի տպավորություն, հետաքրքիր էր, կցանկանայի ավելի մոտիկից էլի ճանաչեինք իար ու շփվեինք բնակավայրից դուրս։ Իմ և Հարութի այսօր հանդիպումը պարզապես հիմա մենք ծանոթանում ենք, և կարծում եմ, եթե ստացվի այն, ինչ որ ծրագրված է և ծրագրով մենտորը և իր Սամի միջև, եթե դա ստացվի, ինչ որ մենք հիմա միասին զրուցում ենք ակնկալիքների մասին, արդյունքի մասին, ես կարծում եմ, որ նախապես դրական է ամեն ինչը, նախապես իմ կարծիքն այդպես է։ Մենթորինգի խմբի երեխաները բացի մասնագիտական կողմնորոշումից կգավեն նաև մարդկային մի շարք դրական հատկանիշներ։ Կճանաչեն նրանց ոչ միայն որպես լավ մասնագետներ, այլև կշփվեն նրանց հետ առօրյայում։ Կտեսնեն նրանց ընտանիքում, կծանոթանան նրանց կենցաղին, կլինեն նրանց շրջապատում։ Օգոստոսին սպասվում են հետաքրքիր հանդիպումներ մենթորների ու երեխաների համար։ Համոզված ենք, որ մեկ ամիս անց երեխաները փոքրին կկողմնորոշվեն։ Ցանկանում են ընտրել այն մասնագիտությունը, որին տիրապետում են իրենց մենթորները։ Մենթորների և երեխաների միջև հաստատված համագործակցության և կայացած հանդիպումների մասին մենք անդրադառնանք մեր հաջորդ հաղորդման ժամանակ։ Այդ ժամանակ ձեզ կներկայացնենք նաև տեսանյութեր խաչվող ուղիների, առաջնորդների, ամառային ճամբարի և էքսկուրսիաների մասին։ Այս բոլոր իրադարձությունները կկայանան օգոստոս ամսին։ Մեր հաջորդ հանդիպումը նույնպես կկայանա օգոստոս ամսին, իսկ ավելի կոնկրետ օգոստոսի 25-ին։ Իսկ մինչ այդ մաղթում ենք ձեզ հաճելի հանգստյան օրեր։ Առայժմ